Binance առաջատար գլոբալ բլոքչեյն էկոհամակարգը հատել է 300 միլիոն գրանցված օգտատերերի սահմանագիծը։ Կրիպտոբորսան առաջատար է նաև առևտրի ծավալով։ Հարթակը մշտապես բարելավում է ցուցանիշները և օգտատերերին առաջարկում նոր պրոդուկտներ։ Մեր նորություններից երևի ամենահնչեղն ու հետաքրքիրը Binance Junior-ն է։ Դա թույլ է տալիս ծնողներին ենթահաշիվներ բացել երեխաների համար։ Հաշիվն ամբողջությամբ մնում է ծնողների վերահսկողության տակ։ Երեխան կարող է ստանալ թոքեններ, պահել դրանք։ Այս հաշիվը լիովին մեկուսացված է ցանկացած տեսակի առևտրից և մնացած պրոդուկտներից։ Միակ հասանելիությունն այդտեղ մշտական եկամուտն է՝ Binance Earn-ը։ Երկրորդ նորությունը թեև շուկայում նորարարական չէ, բայց նոր է մեզ համար։ Դա demo trading-ն է, որը հնարավորություն է տալիս օգտատիրոջն իրականացնել առևտուր փորձնական միջոցներով։ Այսինքն՝ առանց սեփական գումար ներդնելու, պարզապես փորձել, սովորել։ Մեկ այլ նոր պրոդուկտ Binance Alpha-ն է, որը հնարավորություն է տալիս օգտատերերին գնել թոքեններ, նախքան դրանց ցուցակվելը բորսայում։ Հերթական Binance Meetup-ի շրջանակում հայաստանցի օգտատերերին ներկայացվել են նորություններն ու շուկայի միտումները, քննարկվել են հարթակի հայ օգտատերերին հետաքրքրող հարցերը։ Binance-ում կարևորում են ուղիղ շփումը յուրաքանչյուրի հետ, իսկ այսօրինակ միջոցառումները կարևոր քայլ են համայնքի ձևավորման համար։ Ուրախ ենք հանդիպել մեր օգտատերերի հետ այսպիսի ջերմ մթնոլորտում։ Սա հնարավորություն է մեկ առ մեկ շփվելու օգտատերերի հետ, ինչպես նաև Binance-ի մենեջերների ու հրեշտակների հետ։ Սա անմիջական շփման, փորձի ու գիտելիքի փոխանակման հրաշալի առիթ է, իսկ մեզ համար որպես թիմ և որպես ընկերություն հնարավորություն է հասկանալու, թե մարդիկ ինչ են մտածում մեր մասին, ինչից են օգտվում, ինչով են հետաքրքրվում և ինչպես կարող ենք բարելավել նրանց փորձառությունը Binance-ում։ Ի վերջո, մեր գլխավոր գաղափարն ազատությունն է, որ մարդիկ լինեն ազատ, կարողանան տեղափոխել իրենց կապիտալը, վաստակել և այլն։ Հենց դրա համար էլ գոյություն ունի Binance-ը։ Հայաստանը մեզ համար շատ կարևոր շուկա է։ Մենք դրան բավականին մեծ ուշադրություն ենք դարձնում և շարունակաբար ավելացնում մեր նախաձեռնությունների քանակը։ Նաև մեծացնում ենք մեր թիմն ու սկսել ենք տեղայնացնել։ Այս պահին մեր հավելվածն ու աջակցման ծառայությունն արդեն մասամբ հասանելի է հայերեն։ Այսինքն, մենք մշտապես աշխատում ենք ավելի մոտ լինել մեր օգտատերերին, խոսել իրենց լեզվով և առաջարկել այն ամենն, ինչ հետաքրքիր է իրենց։ Այս պահին Հայաստանի յուրաքանչյուր 10-րդ բնակիչը մեր օգտատերն է։ Նպատակադրված ենք, որ հաջորդ տարում յուրաքանչյուր յոթերորդը դառնա Binance-ի օգտատեր։ Binance-ը համար մեկ պլատֆորման է շուկայում, և ես խորհուրդ եմ տալի բոլորին սկսել հենց այդտեղից։ Ինքը շատ պրակտիկ է, գիտելիքներով լի։ Կարծում եմ, առհասարակ կրիպտովալյուտան ինքը շատ մեծ աշխարհ է։ Ես ուզում եմ խորացնեմ իմ գիտելիքները այդ ասպարեզում։ Binance-ը կարևորում է կիրթ համայնքի ձևավորումը, այնպես որ հարթակը հնարավորություն է տալիս պարզ, մատչելի, հասկանալի ու անվտանգ փորձառություն ունենալ կրիպտոշուկայում։